Բարի լույս։ Քչիկն էլ հետն ա տանում, երգելով, բան գնում ա։ Ես այսօր մի քիչ գործեր ունեմ, հիմա գնում եմ իմ գործերով, Ալեքսը դրսում ա, խաղում ա բակում, հեսա կբարձրանա տուն։ Բարև կյանք, ո՞նց ես։ Հե՞։ Այ պաչեմ մի հատ։ Շուտ ա դիցել։ Այս քանի օր ա Ջեսը ասում ա, հա, Լադա մեքենա չկա, Լադա մեքենա չկա, նոր տեսա, որ անցնում ա, արագ-արագ նկարեցի, հեսա լիքը կուրախանա։ Սիրում ա այն հին սովետական մեքենաները, որ տեսնում ա, նկարում ա ինքը, բայց բնականաբար այդքան շատ չի հիմա, բայց էլի կա, հեսա նկարները ցույց կտամ իրան։ Վոլգա։ Լավ, մեծ խցանում ա, առավոտ ա դեռ, 10-ն ա, 10-ի կողմերն ա։ Մի քիչ դանդաղ ենք գնում։ Մի քիչ չի, լավ էլ դանդաղ ենք գնում։ Հուսամ մինչև հասնենք տեղ, չի փակվի այդ տեղը, էլի, տեղեկանք պետք ա վերցնեմ, մինչև 12-ն են բաց։ Տեղեկանքի համար մինչև 6-ը աշխատում են իրենք, բայց տեղեկանքը հարկավոր ա 10-ից 12-ը գնալ։ Այդքան տեղն էր ընդամենը խցանում, ստեղ արդեն բաց։ Հանգիստ գնա, Լյաննա ջան, գնա հասի գործերիդ, մադամ ջան։ Ստեղ սաղ նոր շենքեր են սարքում։ Գործերս վերջացրի, մասամբ, սկզբի հատվածը վերջացրի, հիմա մտածում եմ գնամ դեպի Վազգեն Սարգսյան, թե գնամ դեպի այս մյուս հատվածը, համ Վերնիսաժ եմ ուզում գնամ, որ ասում ա, քանի իջել եմ ներքև, կենտրոն, ոտս քանի ընկել ա կենտրոն, գործերս նայեմ։ Ամեն ինչ, էս տարբեր նախարարություններ են, շատ շեն են սարքել էս նախարարությունները, ես շատ եմ հավանում։ Տեխնոլոգիայի, եթե չեմ սխալվում, արտաքին գործերի նախարարությունն ա, ու մեկ էլ տարբեր նախարարություններ կան էլ այդ հատվածում։ Հիմա ինձ հարկավոր է հասկանալ ոնց գնամ, որ հետո էլ տուն էլ կարողանամ գնամ, այն շատ հեռու չգնամ էլի տնից։ Հրապարակ չեմ ուզում գնամ։ Էս մեր Բելգիայի դրոշը չի։ Էս կարող է Բելգիայի հյուպատոսարանը ստեղ են բացել, թե ուղղակի դրոշն է, չգիտեմ։ Գիտեմ, որ Բելգիան դեսպանատուն ա բացել Երևանում, մի ժամանակ, եթե վիզաների հարց էր լինում, հարկավոր էր գնալ Գերմանիայի դեսպանատնով, իսկ եթե ընտանիքի միավորում էր լինում, այդ ձև վիզա D ա կոչվում, այդ ժամանակ գործերը ուղարկում էր Հայաստան, դե չկար, պարտադիր պետք ա Մոսկվայով անեիր գործերը, ոնց որ Մոսկվայում Բելգիայի դեսպանատունն էր զբաղվում այդ վիզայով, բայց հիմա, չգիտեմ, վիզայի հարցով զբաղվում են, թե չեն զբաղվում իրենք, բայց դեսպանատուն բացել են, ինչը որ շատ լավ։ Ընթացքում գուցե հետագայում, կարող արդեն իսկ տալիս են վիզաները, չեմ իմանում։ Մանրամասն չեմ հետաքրքրվել, բայց դե, բայց դրոշը չէ, ուղղակի հյուրանոցի մոտ ա դրոշը, դեսպանատունն ա։ Փողոցը անցնեմ, այ ժողովուրդ, ստեղից մի րոպե տեսնենք, այ այնտեղ ա փողոց անցնելու տեղը։ Եկեք բարձրանանք վերև։ Լանա ջան, մի ալ արի, ոտքով սիրուն բարձրացի վերև։ Հա, սենց կանեմ, լավ կբարձրանամ վերև, հրապարակի մոտից կիջնեմ դեպի, սենց չեմ գնա, իմ կողմով կգնամ։ Հասկացան։ Զեբրիկը։ Այ։ Ներքևում այնքան մարդ կար հավաքված, հազիվ սենց արանքներով անցա, հասա։ Ուր գնամ, գնամ, ոտքերս բերում են ինձ հրապարակ։ Մեր հրապարակը շատ եմ սիրում ես։ Ճիշտ էլ անում ես, ասեք, Լյաննա ջան։ Ինչ են անում ստեղ։ Okay։ Կառավարության շենքի մոտ էլ էլի լիքը մարդ կա հավաքված։ Նորություններից կիմանանք, թե ինչն էր պատճառը։ Այս հյութերս դա այնքան սուրճը, հյութը, սառը շատ, շատ տեղեր կան, երևի պոպուլյար է երիտասարդության մեջ, այդ չինականն է հիմնականում, ոնց որ թե չինական սուրճերը որ կան են սենց տակը, այն սև հատիկներով, անունը չեմ իմանում ոնց է։ Ֆրանսիախոսների խումբը համարջևից էին ֆրանսիախոսներ, բայց բանա, թարգմանչուհիներ են, ոնց որ հետները շրջում իրենց հարցերին պատասխանում են, էլի։ Այստեղ շատ բան չի փոխվել, որ ճիշտն ասեմ, նույն խանութներն են մնացել, ոնց կար, տենց մնացել է առայժմ։ Մի քիչ ներքև City կար մի հատ, եթե չեմ սխալվում, հեսա կտեսնենք, կա թե չկա, հա, հենը։ Այս չկար կարծեմ, այս խանութը, ինձ թվում է, գուցե սխալվում եմ։ Ստեղից հարկավոր է ինձ փողոց անցնեմ և գնամ վերև։ Այս բուրգերն է բան արել, ձևը փոխել, վերանորոգվել է։ Այստեղ փողոց անցնելու տեղ կա, հա, հենը, մարդիկ սպասում են, գնամ արագ միանամ իրենց, 7-6-ին կհասցնեմ, տեսնեմ։ Մտածում եմ ներքև իջնեմ, թե չէ, թե սենց գնամ։ Որոշեցի, որ նախ կգնամ Վերնիսաժ, Վերնիսաժում մի երկու բան ունեմ նայելու։ Օրը երեքշաբթի ա, հուսամ, որ ինձ թվում ա նույն բաները կլինեն։ Չեմ կարծում, որ շաբաթ, կիրակի ուղղակի ինձ թվում ա ավելի շատ մարդիկ կլինեն, բայց երևի այդ ովքեր որ վաճառում են, այնտեղ կլինեն, ենթադրում եմ։ Տեսնենք, հուսամ, որ հարկավոր չի լինի շաբաթ կիրակի օրը նորից հետ վերադառնամ։ Մանկավարժականը ոնց կար, տենց իրա տեղում մնացել ա։ Հենց էլ շոգ ա ու գնալով հասակ շոգի ժամը 12 անց ա։ Այստեղ նորակառույցներ են։ Այս մաթեմատիկայի թեքումով դպրոցն էր։ Երևի հիմա էլ ա, էլի։ Այդ ուժեղ մաթեմատիկները այստեղ են երեխեքը գալիս։ Ես մեծ նոստալգիա եմ ապրում, երբ որ մի հատ հին բան եմ տեսնում, որ փոխված ա։ Ճիշտ է ասեմ, որ երբ որ դրսում ես ապրում, իմ հետ ամեն դեպքում այդպես ա, որ գալիս եմ, ինձ մի տեսակ արդեն օտար եմ զգում, երբ որ տեսնում եմ նոր ա, չէ, ինչ որ բան է, ինչի, ոնց որ ոնց բացատրեմ, դու քեզ քո ափսեում մի քիչ չես զգում։ Այդ մի փոքր իմ ժամանակներից մի բան որ մնացած ա լինում, այ ոնց որ նոր գտնում եմ ինձ, իսկ այս փոխված տեղը շատ տարօրինակ զգացում ա, չգիտեմ, ոնց որ իմը չլինի, իմը։ Դե երբ որ այստեղ ես ապրում, բնականաբար այդ փոփոխության հետ զուգահեռ ես գնում, աչքիդ սովորում ա, դու չես զգում դա, բայց երբ որ ինչ որ ժամանակ չես տեսնում ու հետո հետ ես գալիս, ոնց որ Էլ այդտեղին էլ չես պատկանում, էլի, տենց մի տեսակ շատ տարօրինակ զգացում ունեմ։ Նորմալ է, որ պետք է փոխվի, չի կարող ամեն ինչ մնա այնպես, ինչպես կար, բայց ուղղակի քո զգացումներն են տարբեր լինում։ Զգացումները ուրիշ են լինում։ Այս խաչապուրին ստեղ էր։ Հա, այս խաչապուրին միշտ ստեղ ա եղել։ Այս բուտկաներն էլ են ստեղ եղել։ Ստեղ էր, այս չկար։ Ստեղ ոսկու շուկա էր։ Եկեք գնանք, քայլենք։ Այս ծաղիկները չեմ հիշում, որ ստեղ լինեին, այս ուտելու տեղերը կային, բայց ուրիշ ձև էին։ Սենց չէին, ինչ-որ ուտելու տեղ էլ էր երևի։ Եկեք տեսնենք, ուր ենք գնում, բաց անցնեմ ընկերներիս հետ։ Հա, բաց է վերնիսաժը, հա, հանգիստ կարամ առևտրս անեմ։ Այս արդար ջրից մի հատ եկեք խմեմ, տեսնեմ ոնց է գործարկվում այս պուլպուլակը, նորություն ա, չկար։ Սիրում էլ պուլպուլակ է։ Արդար համով ջուր էր, ազնիվ խոսք։ Տեսնենք, ինչ կա ստեղ։ Այս գորգերն են սիրում։ Ով է աստեղ։ Ինչ արժեն, գրած չի գները։ Էս էլ ա սիրում։ Մաչկաներ ինչ արժեն, ներեցեք։ Տարերն են։ Տեսնեմ ինչ արժեն։ Ասում ա գները տարբեր են, 6000, 8000, 4000։ Կանաչ գույնը չէ, բայց այս գորգը սիրուն էր, ազատ մարդը, բոլորը ունեն, Château de Mar, Grand Réserve։ Լավ, ստեղ այնքան մարդ կա, այստեղ ինձ զբաղված է, եկեք սենց նայեմ երեխեք, հետո հետ կգամ։ Տոլմա։ Բարև ձեզ։ Էս տոլման ուտելու է։ Չէ։ Չէ։ Ափսոս։ Էս Սարք, հա։ սուվենիր է, հա, ինչի համար։ Չէ, չէ։ Հա, այդ սարքի համար է դրած։ Ես էլ գիտեմ սուվենիր է։ Սարքը ինչ արժի։ 5000 դրամ։ Հələ մի րոպե, իսկ էս են բաներն, հա, պեչենիների համար։ Պեչենիների չէ։ Պոպոկի բան է, ֆորմեն է։ Հա, հա։ Թխվածքի էլի կրեմով։ Հա, իմացա, մեջը մենք ընկույզ էր մեր ժամանակ, հա։ մեջը։ Պոպոկ էլ ես դնում մեջը կրեմով, Ճիշտ եք ասում։ իր բանալու։ Տեսնեմ ինչեր ունեք այստեղ ուրիշ թզբեխներ, որ իմ ամուսնուն կհետաքրքրի, տղայիս կհետաքրքրի։ Հա, հա։ Ես էս թզբեխ չի հասկանում, բայց բան կանի, որպես սուվենիր կարելի է։ Լավ, նայենք։ Տոլմա փաթաթելու սարք։ Ու ինչ արժեր, ասի, հարցրի գինը, էս տոլմա սարքի 5000 ասի։ Բայց լավ էլ հավես փաթաթ, մի հատ կարելի է տեսնել ոնց եք փաթաթում։ Այո, այո, ոնց չէ։ Սենց թրջեցիք։ Դնում եք ստեղ։ Լցոնը լցոնիկ։ Վերջացավ, փաթաթ։ Վերջ։ Այո։ Երեք չափսեր կարող փաթաթել։ Ահա։ Մեծն է, միջինը, էսա։ Էս էլ փոքր է։ Կարող լվակել, հանում եք, իրան։ Քաշում հանում եք, լվում եք, չորցնում, դնում եք տեղը։ Շատ շնորհակալ։ Այստեղ ինչ ունենք, բաժակներ։ Նվերների համար տեսնեմ ինչ կարելի է տանել, ընտրել։ Սա ընդհանուր նայեմ, ինչ արժեն մագնիսները։ 500-ա զեղչեր կան։ Նորն էլ է լավ է։ Էս էլ բացիչներ են։ Հա, գինու բացի մի քանի։ Ինչ արժե սրանք, ինչ արժե։ 1000 դրամ է։ Այս համ էլ ոնց որ օգտակար նվեր կլինի։ Համ էլ կարան օգտագործեն։ Ինքը սենց է, մի հատ սենց բացած է ցույց տամ։ Ինքը սառնարանին սենց փակցրվում է կամ որևէ է։ Գինին որ դնում եք, իրան պտտացնում եք, ինքը բացում է։ Շատ հարմար, լավ նվերներ են ու շատ տանում են։ Տեսականի նկարներն սենց ունենք։ Էսի խոր վիրաբով է, սենց գառնիով ունենք։ Սրանք 1000 են, չէ՞, ասեցիք։ Զեղչերի տարբերակ։ Հա։ Հարմար ունենց ընդհանուր կհաշվում ուրիշ տեղի հարմար գներով։ Սրանք էլ են լավ, մագնիսներ են էլի, սիրուն են շատ։ Կարմին։ Այստեղ էլ տերունական աղոթքը։ Այստեղ թզբեխներ են, թզբեխ սիրողների համար սա հետաքրքիր կլինի։ Ուղղակի եվրոպացիները չգիտեմ, այդպես ինչ գիտեն, ինչ չգիտեն թզբեխի մասին։ Նենց բան եմ ուզում, որ համ ծանր չլինի, այս հին հատված ա, ռոկոկոներ, սենց վազաներ, արձանիկ։ Այստեղ ինչ-որ սենց բաներ են, արծաթե, զարդեր։ Այս մեծ կլինի նվերի համար, բայց ծանր չի, թեթև է։ Տեսնենք ուրիշ էլ ինչ ունեն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Արծաթ, հա։ Հա։ Այս թևի համար է, այս մատանենը։ Ինչ արժի, այս էլ ա սիրուն։ Ինչ արժի սա։ Նուռը։ Կշռեմ, որ ասեմ։ Ա, քաշով եք վաճառում։ Ես տերը գիտի, բայց ես տիպա քաշով անում, որ 7000։ 7000 դրամ։ Մի հատ կարելի է ձեռքից նայեմ։ Իմ վրա արծաթը չի մնում, ուղղակի սևանում է։ Ինքը այնքան է սևանալու, մինչև մի օր գա ու էլ չսևանա ինքը ձեր վրա։ Հա։ Մինչև աստղաթթու գազերը կարգավորվի։ Այսինքն օրգանիզմիս հետ խնդիր կա։ Ինքը օրգանիզմը մաքրում է։ Ճնշումն է կարգավորվում, աստղաթթու գազերն է հանում։ Հա, իմ ձեռքին ասում են, որ ես էի ասում, դուք արծաթագործ եք։ Ես եմ հենց սարքում իշկա սեղանին։ Okay։ Վրա էլ ասի, իմ վրա էլ ասի։ Աղբորս վրա չի սևանում, բայց իմ վրա սևանում։ Հա, բայց շատ եմ սիրում։ Ես արծաթ շատ սիրում եմ, բայց այդ թևնոտ կամ ոտնոտ աշխատեք պահեք ձեր վրա միշտ։ Այս էլ է սիրուն շատ։ Նույնը հայերեն անգլերեն։ Էսի դրա ռուսերենն է։ Սրա հայերեն չկա, հա։ Իսկ այս մատանին ինչ կարժենա։ Թևնոտ մատանին դա 14000։ 14000 է։ Հետևի մի քիչ։ Գները շատ լավն են։ 12-ով կտամ։ Շատ լավ գներ են ձեզ մոտ։ Շատ շնորհակալություն։ Իսկապես։ Այստեղ սամավարներ են, հին, սենց կուշկուլա։ Սիրուն դանակներ։ Սրանք են լավ են։ Հետաքրքիր բաներ կան։ Օ, էս սրանք են։ Հնություն։ Ես սենց բաներից կհասկանա, ես չեմ հասկանում։ Ասում եմ, այս մատանիները, օրինակ, էս 14000 արժե, սենց կարելի է գնել ու քեզ գալ թագուհի հին ժամանակների։ Սիրուն է շատ։ Այս մարդու մոտ շատ հետաքրքիր բաներ ես գտա։ Էս սրանցից տատիկիս տանը կար։ սենց չէ, բայց սրա նման հին պլավկամիջ մեջը բանն էինք անում։ Սրա նման էլի կարելի է ասել։ Էս երևի բայց ավելի հին է։ Իրան բանը սպագետին էինք քամում, սենց հին պլավկամիկ էր, ձևը էլի նման է։ Այստեղ նուռն է, նուռը արժի 300 դրամ, 200 դրամ, չափերից է կախված երևի։ Շվիկ։ Հավես մոխրամաններ են։ Այս սրանք են լավ է, շախմատ նվիրի համար, ինձ թվում է։ Осторожно, шеф не в духе։ Օբսիդիան քարից դոմինո է նվերի համար։ Սիրուն է շատ։ Սիրուն է շատ։ Նարդու քարեր են սրանք օբսիդիանից։ Տարբեր ուզորներով ունեն։ Էս սրանք լավն են։ Սրանք էլ սենց։ Ազնավուրը։ Այ ջազվեի ա ինձ պետք մի հատ լավ կոֆեի լուծումները։ Էս լավն ա։ Մի տեղանի մենակով որ խմեմ։ Ինչ արժեն էս աղացները։ Հա, փոքր մի հոգու համար, որ իր համար աղա կոֆեն խմի։ Էս ա երևի։ Ոայ, թափեց սա։ Էս ինչ արժի որ։ Ինչ ա։ Չէ։ Սուրճ։ Էս ա ամենափոքրը։ Ինչ արժի էս։ Բայց էս ծանր է։ 12000։ Սա տիկնիկներն են։ Ինչ արժեն, գների վրա են գրած ա 11000 ոնց որ, 11600։ Մի հատ Ալեքսի համար առնենք։ Որպես հուշ։ Սա լավ ինչ արժի։ 2400։ Ասի 3300, մի քիչ ավելի մեծ է։ Էս էլ իշուկներն են։ Իշուկները ինչ արժեն։ Այդ էլ ոնց որ իրեն թելից ա սարքված։ Հավեսն են։ 3200։ Բաս։ Մատրյոշկա։ Այ մատրյոշկաների գինը կարելի է իմանալ։ Մի րոպե։ Ինչքան այս գինը չի։ Որ չհարցնեմ էլի ամեն անգամ։ 9600։ Ալեքսի դպրոցում կար մատրյոշկա, այնքան էր ուրախանում, ասում է որ գնամ Հայաստան, քո համար կառնեմ, կարելի է մի հատ առնել, բայց այստեղ ուրիշ բաներ էլ կան, է։ Կա, սրանցով ավելի շատ ուզենա։ 5800 արժի էս, էս բայց բացվում է։ Քանի հատ ա, մեջը տեսնես։ Սիրուններն են։ Էս կալաբուկն է։ Էս մեկը 16000 ա, բայց չգիտեմ քանի հատ ա մեջը։ Հարց չկա։ Լավ։ Այս կոլեկցիա է։ Մուշտուկ չէ, ինչ էր, չիբուխ։ Թե ուրիշ բաներ անում է։ Սա հայկական խաղաքարերն են հետաքրքիր, գիտեք։ Էլի մի հատ տեսնես մեջը։ Ինձ թվում էր կարող է թագավորներն են մեջը, բայց հələ որ թագավորի չեմ հանդիպել։ Մտածում եի կարող է հայկական թագավորներն են, էլի։ Բայց ուր է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուզում եմ տեսնեմ հայկական թագավորներն են մեջը, թե Այո, հայկական Տրդատ նայած։ Մենակ թագավորներն են։ Արշակունիներն են, Բագրատունիներն են, 4 հատ մեր թագավորություններն են։ Ինչ արժեն այս խաղաքարերը։ Տարբերակները 5000 դրամ են։ Սա հետաքրքիր նվեր կարա լինի։ Էսի Տիգրան մեծն է։ Սրտերի վրա։ Հա, ամենահզոր թագավորը, որ ունեցել ենք ծովից ծով Հայաստան։ Այս ո՞վ է։ Տրդատ երկրորդ։ Տրդատն այդ Լևոնն է։ Լևոն երկրորդ։ Շատ հետաքրքիր է նենց Այս մագնիսը։ Բաներ կա, որ ոսկի։ Լուցկի է։ Մեջը լուցկի էլ կա։ Իսկական է լուցկի։ Հա։ Ինձ թվաց ուղղակի սենց մագնիս է, բայց համ մագնիս է, սուվենիր, համ էլ կարելի է կպցնել։ Համ էլ օգտագործել։ Լուցկին էս էլ է լինում օգտագործել, հա։ Փայտ է։ Մուշտուկ։ Էսի Ինչ արժե էս։ Բանտային աշխատանքներ, էլի հիմա գաղութներում սարքել են։ Մոտավորապես 50 տարվա է։ Երկուսն էլ 50 ու ավել։ Էս է շատ սիրուն գործ է։ Սևանի գաղութում է սարքել։ Ինչ արժեն սրանք։ Ոնց էս կոնկրետ սրա արժեքը 50,000 է, էսի 25,000 է։ Էս էլ սադαφից է, հետաքրքիր կա 15,000 է ինքը սադαφից է սարքած։ Ինձ թվում է ծխող մարդիկ կգնահատեն։ Բաց այդ ինքը ձեռի գործ է, էլի ինքը դրա բաներն է, որ էս մի հատ է։ Երկրորդը որ ուզենա սարքեն, մի քիչ մեծ առնելու, մի քիչ փոքր, դա ունենց մի հատ անոց բաներ է, էլի։ Ստեղից է ծխելու։ Ծուխը ստեղից։ Սիգարետը դնում ես ստեղ։ Հետաքրքիր էր։ Հա։ Ծխում են ու թռնում են։ Հասկացա։ Հա, մերսի։ Ասում եմ, չէ, Հայաստանում նենց մտքեր կան։ Այս ինչ կարելի է տեսնել։ Ժամանակ հարսնի բա հիմա է արդեն բան են արծաթով են անում ոսկով, այն վաղ փեյդով է։ Փայտով է։ Այ դիտում եմ այդ ցույց տամ։ Այս գինու ամանը։ Հա, գինի է խմում։ Սիրն է Այս որը զույգերով է, հարսանիքի վաղտ են բան արա օգտագործել ինը։ Ու ինչ արժեն սրանք, էս սրանք են սիրում։ Այս տարբերակները ինքը երկու հատը 15,000 է։ Այս մեկը մենակ այս մեկն է 15,000։ Այս կա 10,000։ Նայես որ էլի։ Որի վրա ինչքան գործ արած, օրինակ սրա վրա շատ սիրուն հավերժությունն է, խաչն է, շատ ավելի գործ արած։ Սրա վրա մենակ հավերժությունն է ու նախշ է եսի։ Ու ձեռի գործ է աշխատում։ Շատ շնորհակալություն ձեր ժամանակի համար, որ տրամադրեցիք, ինձ բացատրեցիք։ Շատ սիրուն էր ու հետաքրքիր։ Օ, այս է կոլեկցիան է։ Այո։ Այ կոլեկցիան չունեի։ Ինչ արժի։ 2000 է, սենց որ վերցնեք 10,000-ով կտամ։ 10,000։ Մի հատը ձեզ նվեր, այո։ Սիրուն ա շատ։ Հա։ Չափսն էլ ա լավ է։ Էս էլ ջազրեն ա։ Դուք եք սարքում։ Քուրս անում, հա։ Молодец։ Իսկ տառերը լինում ա փոխել։ Այո, այո, ինչ ցանկանաք։ Այս կարող եք ընտանիքի անդամներով, ոնց որ, եթե սուրճ խմողներ եք, ընկերներ, տառերը փոխում եք, 10,000 դրամ տուփը ամանով։ Իսկ ջազվեն ինչ արժի։ 5000-ով կտանք։ 5000 էլ ջազվեն ա։ Շատ լավ, էս ինչ ա։ Էս էլ ակնոցի տուփ ա ոնց որ թե։ Այս էլ ա սիրուն։ Էս տուփերը ինչ արժեն։ 4000։ 4000 էլ սրանք են։ Սիրուն է։ Թեյ բաժակը կամ ռաստվարիմի սուրճ խմելու համար։ Էս շատ-շատ հավանեցի, այ։ Գույնը սիրուն, կանաչ ա շատ։ 20,000 արժի տենց տուփը։ Էս էլ ա սիրուն։ Էս ու էս։ Էս ավելի շատ երևի։ Ա մեկը մեկից սիրուն ա, որ նայում եմ, ասում եմ, էս ա սիրուն, հետո մի քիչ ինքով եմ նայում, ասում եմ, չէ, էս մեկն ա սիրուն։ Հատով էլ են վաճառում։ Հատի գինը, իսկ հատի գինը ինչքան ա։ Այս ձերը չի։ Հատը ինչ արժի։ 4000-ով կտամ։ Հատը 4000։ Շատ նկարած։ 4000։ Եղավ, մերսի։ Եկեք տեսնենք ստեղ ինչ արժի բաժակները։ Էլ ով ա մարկայի կոլեկցիա հավաքում։ Ես ինչ լոմ է։ Էս ռուսականներն են։ Սովետական։ Սովետականներ էլի, հա։ Հա։ Էս էս։ Սովետական։ Էս մարկաները հատով են վաճառվում։ Չէ, ալբոմով։ Ալբոմ, սենց ամբողջ ալբոմը, ու ինչ արժի։ 20,000։ Էսի Կուբա է, էսի Սովետական Միությունը, կոսմոսը։ Էսի արտասահմանյան։ Տենց խառն է։ Մեջը Լինշտեյնը։ 400 հատ մարկա է։ Տարբեր գրքեր տարբեր են, հա։ Թե նույնն է։ Չէ, տարբեր են։ Նույնը ոնց գրեմ։ Օստրիշ, Republic, Republic, Օստրիշ։ Բուրունդինը։ Հետաքրքիր է։ Նա շատ լավ մարդու եմ հանդիպել այստեղ և ինձ առաջարկում է, մարկաները շատ հետաքրքիր էր ինձ, հատկապես հին ժամանակները գնալը, ասում է հայկականները կուզես տեսնել, բա չեմ ուզի։ Շատ մերսի, հələ տեսնենք։ Էս ո՞րն է, էս երբ է, 1918 թվականի է։ Այն վաղ անկախ Հայաստան ա եղել, անկախ Հայաստանը ունեցել է մարկեք ա բաց թողել։ Էս որ թիվն ա, որն ա, 10 դրամ։ Արդեն հիմիկվա Հայաստանն ա։ Հա։ Հիմի Հայաստանը։ Հիմա հիմիկվանները սենց են դուրս գալիս, հետաքրքիր ա, չեմ էլ տեսել։ Էսա սենց էլ ա դուրս գալիս, սենց է, սենց է։ Էս սրանք հիշում եմ, էս սրանք ինձ թվում ա իմ ժամանակ էր, երևի, 3։ Հիմիկվա է այս։ Էսի Գառնին ա։ Հա, այս նորությունը, բա ոնց չգիտեմ, Գառնին։ Էսի հայ մարշալներն են։ Էսի հայ մարշալներ։ Էս է Գառնի սիմֆոնիան ա, Սիմֆոնիանը, Սևանը։ Էսի շախմատի օլիմպիական չեմպիոն են դառել։ Ես ստեղ կլեմ, սպասեմ ամեն դեպ։ Էսի Արամ Խաչատրյան, էսի Սավցի դավ։ Տեսնենք ստեղ։ Почта СССР։ Վիլյամ Սարոյան։ Վիլյամ Սարոյանը, այո։ Այստեղ Ռաֆինը, Այս որ թվականի է, հետաքրքիր 70 թվական։ Սրանք հայկական են։ Չկա էլ։ Չկա էլ, վերջ։ Հետաքրքիր էր շատ։ Հավեսի ընկա, կարող է ես էլ սկսեմ արդեն մարկաներ հավաքել։ Ազնիվ խոսք։ Ձեր նոր տարի, բայց վրեն գրել է 63 թիվ։ Տես 62 թվին տպել է, բայց 63 է գրած։ Էսի 63-ին տպել է, բայց 64։ Այտենց մինչև 90 քանի թիվ է։ Հին խորհրդային։ Էսի կոլեկցիա է կոչվում։ Իսկ սա ինչ արժի։ Չէ, դա 30,000 է։ Այս 30,000 է գիրքը։ Տես թվերը գրած է։ 64-ին, հա, տպել է 65-ի համար։ Այս նոր տարվա բաներն են։ Հա, որ նոր տարի է շնորհ։ 65-ին, Տես, 66-ին։ բոլորը Ու հա, ու հերթով գալիս է ամեն տարվանը։ Լենին պապին մեր։ Էդ էլ է գրած նոր տարի։ Հա։ Էդ էլ է շնորհավոր։ Էս էլ է, սա նոր տարի է։ Սենց գնում է մինչև տես 73, 76, Վայ, էս մեր արջուկն է։ 70, այո, դա արդեն 70 թիվն է։ Հա։ Տես եկավ արդեն, Սրանք արդեն ես հիշում եմ սրանք։ Սրանք ծանոթ են ինձ։ եկավ, էս էլ 86, 86, 87։ Էսի 78, 79, էսի 90, էսի 91, էս էլ 91-ը, 92-ն է, էլի։ 92-ից հետո էլ 92-ին չկա։ Սովետ չկա արդեն։ Հա, արդեն։ Սովետական միություն չկա։ Օ, շատ անչափ շնորհակալ եմ ձեզ, շատ-շատ մերսի։ Ես որ ասում եմ ժամանակով հետ գնացի լրիվ հուշերի գիրկը ընկա։ Այո, շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Այս ինչ հավես է այստեղ երեխեք քայլել, մարդկանց հետ խոսել։ Հավա տղես հետս չէր, հեսա կասեր, մամա ռագատ։ Ինչ արժե։ 4000։ Այս տղոս հետ եկած լինե ձեռից չի պրծնի, ասում է ռագատկա, հա ռագատկա, չփչացող ռագատկաներ են։ Էս էլ է, չէ՞։ Չէ, 3։ Էս է հոլ ա, հոլ ունի, որ անցած անգամ ենք առել, սրանց էլ ունի, հələ չի խաղում։ Այդ ռագատկան կարելի էր։ Էս էլ է հետաքրքիր։ Ձեռքի աշխատանք։ Սա ձեռքով արած։ Ես հետաքրքիր է։ Ինչ է արժի էս թևնոցը։ Էգի, Պրովոլկա է ոնց։ Էգի։ Չգիտեմ ով է մտահղացում արել, բայց շատ հետաքրքիր թևնոց է։ Մեկ էլ էս էր հետաքրքիր, մատանի է։ Վագրի գլխով սենց։ Էգի։ Էս էլ է սիրում։ Լավ, տեղում չի էս կինը, գնամ հետ գամ։ Բարև ձեզ։ Էս ինչ արժի էս մատանին։ Մատանին 5 Ասեք, որ մտքի լավ թռիչք ունի այս անձնավորությունը, որ սարքել է, պրովոլկաներով է սարքել, ձեռքով, սա։ Էս 5000 էր, էս 10000 ոնց որ ասաց աղջիկը։ Էս էլ իրա բանն է, ականջողերը, էլի պրովոլկաներից։ Որպեսզի ավելի շատ զարմանաք, թե ինչ կարելի է անել, էս էլ վզնոցն է։ Իսկ վզնոցը ինչ արժի։ 15000։ Էս է 15000 է։ Մալադեց։ Ցիտիկա մեջ քարեր են։ From 2000 dram we have different things. This is natural agate. Ժողովուրդ, ես մի 2 ժամ աստեղ եմ, ընդամենը մի գիծն եմ եկել, դեղ էլ կա իմ կողմն էլ ու սենց դիմացն էլ կա, ահա որ հետաքրքիր է, շատ բաներ կար աստեղ գնաց, որ օրինակ դրսում կարող է չդնաս, մի հատ ջուր խմենք ստեղից։ Զովանանք ու մեր ճանապարհը շարունակենք։ Մեզ մեկը ասում էր այն վառարաններից վերնիսաժում լիքն է, բայց վառարաններից չկա, տեսեք, վերնիսաժում կարող է այստեղ շամփուրներ կան, կարող այստեղ լինի, եկեք տեսնեմ, բայց վառարանի հենց որ չեմ հանդիպել։ Վառարան ասելով թոնիրները որ կան։ Ինձ հետաքրքիր է քյաբաբի բան ունեն, թե չէ, լինում է, թե չէ, այս շշերից շամփուրներ են սիրուն, հələ հետաքրքիր գլուխներով, այս մեկ ինչ որ նվեր որ ուզում ես, ասենք ամառային իրա համար բան ա, չէ, սարքել թոնիր, իրա համար նվեր կարելի է ասենց շամփուրներ գնել, որ մի լավ խորոված սարքի, այստեղ ա երևի թոնիրները։ Մի հատ հարցնեմ, տեսնեմ քյաբաբի համար հատուկ բան լինում ա, շիշ, որովհետև այդ թոնրի մեջ քյաբաբը որ հավաքում ես, չէ, ասենք սողում ընկնում ա։ E poi ci facciamo il giro. Այս էլ այս հատուկ խոհանոցի, խորովածի մասնագետ պետք է լինես, ինչ սիրուն ամեն ինչը կա խորովածի համար։ Ինչ արժան սրանք, մարդ կա ստեղ հարցնեմ։ Աշխատողներից մեկին հարցնում էի էլեկտրական թոնիր, ասում է, չգիտեմ, պետք է նայեք, ասում է, աչքովս չի ընկել։ Ես էլ տենց նայում եմ, հələ որ չեմ տեսել։ Красивая модель показ. Այստեղ այս ափսեներն են գեղեցիկ։ Չգիտեմ ինչ արժեն։ Այստեղ։ Աբլիպիխայի օճառներ են բնական։ Էսի կալինդուա 3000 դրամ նշան։ Այս մեկը աբլիպիխա է։ Օճառներ են, հայերեն։ Հա։ Հայերեն։ Այո, այո, հայերեն։ Իրենք բնական օճառներ են։ Ահա, հեսա, սրանք էլ են օճառներ, հա։ Մի հատ հոտ քաշեմ, էլի։ Հա, չիչխան է։ Հոտը շատ լավն է։ Ձեռքի աշխատանք, հա։ Այո, այո, իրենք յուղերով պատրաստված են, իրենք քիմիական պարունակություն չունեն մեջը։ Բոլորը ձեռային աշխատանք են։ Իմ աշխատանքն է։ Այս կալենդուլան է։ Այս կուրկուման է։ Այս ինչ անուշ հոտ է, ժողովուրդ։ Տեսականին մեծ է, լավանդա, charcoal, black seed soap, հոտերը ահավոր լավ է, շատ-շատ լավն է։ Ես հոտերից եմ զարմանում, էս ինչ անուշ հոտեր են։ Եվ արվեստի գործն է անում։ Էս բանն է, honey turmeric։ Նուշի յուղը։ Նուշը։ Օ, էս էլ է, հա։ Հա, մի հատ ծիրանն էլ փորձեմ, էլի։ Անուշ ծիրանի հոտ է։ Ոնց որ իսկական ծիրանի է։ Չի գա Հայաստանի։ Այո։ Մենք ո՞ւր պիտի գնայինք, Ամերիկա պիտի գնայինք, Չէ, 4-5 հազար դոլար պետք է։ Սիրուն զարդեր կան ստեղ։ Սիրուն են։ Ինչ արժի էս։ 15,000։ Իսկ փեջը։ Նույնն է։ Սուվենիրներ են ժողովուրդ, սենց փոքր։ Էս է խորովածի համար։ Շատ հետաքրքիր է վերնիսաժում։ Սա եւ ռոշա եւ կոլոն, ռոշ կոլոն, իրանք բնական Համ ռոշա, համ կոլոն։ Սրանք էլ են 3000։ 4-ը կտամ բալես 3-ով։ Առաջի հաճախորդն է 3-ով։ 4-ից պակաս չեմ վաճառում, բայց կտամ ոչինչ։ Որը հավանես 3-ով տալիս եմ։ Դրանք էլ են գեղեցիկ շատ։ Սիրուն նվերներ են։ Ճիշտ եք, շատ սիրուն է։ Դրանք էմալներ են։ Օ, այս կինն էլ է սիրուն։ Դա էլ է սադավ, դա էլ է շատ սիրուն մոդել, շատ։ Եվ ունեմ այս ինձ, նայեք, ինչ լավն է։ Հա, ճիշտ եք, սա էլ է սիրուն շատ։ Այս մազակալ է, թե էլի։ Չէ, տարիքում, մեր տարիքին նույնիսկ կարելի է Չէ, մազակալ է։ Չէ, բրոշ է։ Էլի բրոշ է։ Բալես, ինքը բացում ես այս ծայրը։ Հա, ու հետո փակում ես, որ չծալի։ Հա, հասկացա։ Մազակալ չի, բայց լավ բան է շատ։ Շատ սիրուն նվերներ, առանձին առանձին որը հավանում են, գնում տարեք։ Սա 2000, սա 2000, սա 2000, բայց դրանք 4-ը բոլորը որը ցանկանաք ձեզ 3-ով տալիս եմ։ Այդ էլ է լավ, այդ բուն։ Իսկապես շատ սիրուն է, գներն է մատչելի են, այնպես չի որ 3000 դրամը ոչ մի բան է։ 3 հատ փուչիկի գին, ընկերներ։ 5 եմ վաճառում, ձեզ 4000։ Տեսնենք այս մյուս շարքում ինչ կա։ Այս քիթը էս ինչ լավն է, ակնոցների համար է ոնց որ սենց։ Որ ակնոցներիդ ձեռքով չկպնես։ Ինչ արժե։ 17000 դրամ։ Հետաքրքիր էր։ Ես հավատում եմ, ես։ Աղու հաց։ Աղամանը։ Սա պայուսակներն են կանացի։ Բայց այստեղ մարդ չկա, որ գինը հարցնեմ։ Կպավ, կպավ։ Գլուխս։ Լամպ։ Ինձ մինչև ժամը որ տեղ-տեղ մարդ կա, տեղ-տեղ մարդ չկա, ու համ էլ շատ արև ա, ես իրանց շատ լավ հասկանում եմ, եթե մի պահ գնացել ա մի կողմ ջուր խմելու կամ հիմնականում բոլորը իրենց ապրանքների մոտ են, բայց այս նրանց առնել ա սիրում։ Գույները շատ վառ են։ Вместе? Нет, просто. Один? Один. 500 грамм. А это что такое? Այստեղ շարֆիկներ են։ Ժողովուրդ, մայկաների համ Եվի հետ պետք է գնամ, տեսեք, այն մի տեղը կային, չէ, մայկաներ։ Ոնց որ ամենտեղ մի բան կա, չկրկնվող են հիմնականում, կան բաներ, որ կրկնվում են, բայց քիչ, ամեն սեղանիկ իր յուրահատուկ ինչ որ բանը ունի, ինչ որ համ հավես է, բայց մայկա ուրիշ տեղ ոնց որ թե չտեսա։ Մայկաներից էի ուզում Ալեքսի համար։ Ուր է ջուր հələ։ Տեսնենք այս խանութում ինչ կա, առանձին խանութներ են, թե մի հատ մեծ խանութ է։ Որտեղից մտնենք, ստեղից։ Եկեք մտնենք։ Այս այստեղ կան մայկաներ, այս ինչ է։ Ուղղակի զինանշանով։ Թեյերի նաբոր։ Ինչ արժի, 1500 դրամ։ Մեր մոտի թեյերը ամենահամեղն են, դեպ որ ասեմ, ժողովուրդ, ոչ միտեղ լավ, համ մեր հայկական Թեյեր խառնուրդ են անում, շատ հավես։ Ոչ մի տեղ տենց խառնուրդներ չեմ հանդիպել։ Այստեղ սենց համեմունքներ, սև պղպեղ։ Այստեղ երևի կգրի կոնկրետ ինչ կա մեջ։ Գինը 4000 դրամ է։ Այս սև թեյը չիչխանով, ասորտի, դեղձով և ծիրանով, կանաչ խնձորով և դարչինով, կանաչ թեյ խնձորով և դարչինով ու սիրուն սենց նաբորներ, սենց է կարելի ա նվերի համար առնել։ Այսօր ես մենակ Ալեքսի բլուզկան եմ ուզում վերցնեմ, եթե ստացվի ինձ մոտ։ Իսկ ընդհանուր մեծ գնումների համար Ջեսի հետ կգանք անենք։ Իսկ ինչ արժե, 3000։ Էս էլ ա հետաքրքիր, Նազան։ Ես սենց բան, օրինակ, չեմ տեսել, գրած ա կրեմ մեղր։ Ես չգիտեմ ինչ ա։ Սենց երևի որ իմանաս ինչ ա։ Տարբեր մրգեր, մեղր սուֆլե կրեմով։ 2500 դրամ արժի, բալով, ծիրանաջրով։ Տակ ոնց որ մեղր ա, վերևը։ Էս էլ ա նույն բանը, թե էս ուղղակի մեղր ա։ Էլի կրեմ մեղր։ Տղեկ, չեմ հասկանում, էս նորություն ա, ես աշխարհի ոչ մի վայրում սենց բան չեմ տեսել։ Մեր հայերի միտքը ուրիշ ա։ Էս 1000 դրամ արժի։ Էս կլյուկվա։ Վերցնեմ մի հատ, փորձենք, տեսնենք ինչ ա։ Էս ինչ ա, փարվարդա, մրգային, ֆրուկտովая։ Սենց պճուճով նվերի համար բան ա էս, ուրցի թեյ ա էս, 4000 դրամ կուճուճը արժի։ Տարբեր կուճուճներ ունեն, էս 3500։ Սենց մի հատ բլուզկա եմ ուզում Ալեքսի համար, 3000 դրամ են։ Մենակ տեսնեմ իմ ուզած նախշով։ Էս արջուկները չեմ ուզում, եղբայր, հայկական ինչ-որ բան եմ ուզում։ Սրանք 2000, 2500 է գրած։ Այստեղ թթուլապներով 1000 դրամ արժի։ Ոչ մի հատ ա, ոնց որ։ Էս ծիրանը, էս մեկն էլ նուռ։ Մի խոսքով, ընկերներ, ես ճանապարհս ուղղում եմ դեպի տուն, որովհետև այլևս այստեղից չեմ կարող շարունակել։ Ալեքսի համար մայկան չգտա, այդպես էլ հեսա ես սկիզբում տեսնեմ, եթե կար վերցնեմ։ Պետք է հետաքրքրվեմ, տեսնեմ որտեղ էր։ Ես տեսեմ, թե եմ տեսել, որ Հայաստան եկող երեխեքի հագը ոնց որ այն ազատ մարդ բան որ կա ստեղ, կոնկրետ է դրանով չկա, կարող ուրիշ տեղից են երեխեք վերցրել։ Ովքեր որ գնել են, մի հատ ինձ ասեք, երեխեք, որտեղից եք գնում, սիրուն սենց գորգով կա, գորգով էլ չտեսա, այնտեղ մոտ կար ոնց որ այն ամենասկզբի, հեսա մի հատ էլ նայեմ, տեսնեմ, դեռ, եթե չէ, հետ գնամ տուն, երկուսն անց հաղորդեն, շատ-շատ ուշացա։ Էս չայնիկից ում տանն ա եղել։ Մեր տանը չէ, այն մյուս տատիկիս տանը կար դրա նման։ Ստեղ մեկ բան, գնացինք։ Հիմա իջնում եմ կանգառ, պետք է փորձեմ ավտոբուսից օգտվեմ։ Իմ մոտ չկա ոչ մի քարտ, ունեմ կանխիկ գումար, չէ, բանկային քարտ ունեմ, Վիզա քարտ ունեմ, հայկական չի, Հայաստանի չի, արտերկրի։ Ինչ եմ մտածում, ավտոբուսի վարորդից հարցնեմ, արդյոք Վիզա քարտով կարող եմ վճարել, մերոնք ասեցին, ոնց որ թե հենց քարտով անմիջապես կարող ես կպցնել, ինքը կհանի գումարը կքաշի։ Մյուս տարբերակը, եթե հիմա տեսնեմ թերթի կրպակ, կտեսնեմ ինչ-որ տարբերակ կա, որ կրպակից գնեմ տոմս, որ համոզված լինեմ, որ քարտս կպցնեմ, որ միջազգային քարտ է, կքաշի գումարը, էլի։ Այնտեղ չլինի, սպասեմ ավտոբուսին, հետո տեսնեմ քարտս չաշխատեց, այտենց բաներ, բայց ընդհանրապես Հայաստանում բանկային սիստեմը միշտ շատ լավ աշխատել է, բոլորս, այն որ ասում է վճարելու բան լինի, միշտ բոլոր քարտերը լավ աշխատել են այստեղ, տեսնենք։ Մնում է հասնեմ կանգառ, թերթի կրպակ գտնեմ ինֆորմացիայի համար եւս մեկ անգամ ու փորձեմ հասնեմ տուն ավտոբուսով։ Դրա համար ուղևորությունս դեպի Ռոսիայի մոտի են կանգառը։ Այստեղ կրպակ կա ոնց որ թե, բայց փակ է։ Կարող է մյուս կողմից է պատուհանը։ Տեսնենք։ Փակ է։ Փակ է։ Լավ։ Օ, այստեղ ֆոնտանները նոր են, չկային։ Սիրում եմ։ Լավ, գնանք կանգառ։ Ռոսիա մոլն է։ Շատ վաղուց ստեղ չեմ եղել, չգիտեմ ինչ կա փոխված։ Ավտոբուսը համարն էլ չգիտեմ։ Այստեղ մարդկանցից հարցնեմ, տեսնեմ ինչ ավտոբուսի սպասեմ։ Ժողովուրդ, ոնց որ տեսնում եք, ես շատ լավ եկա տեղ հասա, հեսա մանրամասն ասես։ Ես մինչև բարձրանալ ավտոբուսի մոտեցա, հարցրի վարորդին, ասեցի՝ բարև ձեզ, քարտս եվրոպական քարտ է, էլի, վիզա քարտ, ասեցի, կանցնի, ասեց, կպցրա տես կանցնի, թե չի անցնի, կպցրեցի ու չանցավ։ Վարորդը ասում է, դե լավ, ոչինչ, ու այդ ժամանակ ասում եմ, չէ, ոնց կլինի, ու այդ ժամանակ լսում եմ ինչ-որ մեկը գոռում է, ասում է, Լյանա, Լյանա ջան, Լյանա, ասում եմ, շրջվեցի, տեսնեմ մի կին է, ասում է, ես քո հետևորդներից եմ, ի սրտե ձեզ եւս մեկ անգամ շնորհակալություն եմ ասում, ու շատ ափսոս սենց հեռվից ստացվեց մեր, հուսամ մեկ անգամ կհանդիպենք ավելի հանգիստ պայմաններում ու ավելի մոտից կծանոթանանք։ Մի խոսքով, այդ կինը ասում է, սպասի, սպասի, իմ քարտեն իջել էր ավտոբուսից, եկել էր ձայնս լսել էր, ու այդպես էլ միանգամից ձայնիցս էր իմացել, որովհետև ես մեջքով էի կանգնած։ Իրա քարտն է առաջարկում, այդպես քարտն է հանում, ու այդ ընթացքում ավտոբուսում երևի բոլորը, վայ, հանել են իրանց քարտերը, բան են անում, անց են կացնում, այդ ինչ ջերմություն, ինչ, չգիտեմ, ոնց բացատրեմ, ինչքան լավ մարդիկ են մեր հայ ժողովուրդը։ Ինչևէ, մեկ ուրիշ կին է կպցրեց իրան, այն մյուս կինը, այն կողմից կպցրեց իրա քարտը, այդպես չթողեցին, որ Ռոսիայից ոտքով գամ, վարորդը իր հերթին շատ բարեհագին վարորդ էր, վարորդն էլ ասում է, դե չանցավ, խնդիր չի, ոչինչ, մի խոսքով ընկերներ, շատ շնորհակալություն բոլորին, այն մյուս կինը, ով կպցրեց իրա քարտը, ով ստացավ իմ տեղը, բոլոր, բոլոր, բոլոր կանայք, ովքեր որ ստացան։ Մի խոսքով, ընկերներ ջան, ես ուզել եմ, շնորհակալություն եւս մեկ անգամ, բոլորիդ բարևներ, պաչիկներ, ու հա, շատ լավ եկա հասա տուն, հիմա մնում է քայլեմ դեպի մեր շենք, մի բաժակ ջուր խմեմ, հանգստանամ, ոտս եմ գցելու, հանգստանամ, ասեմ, ստեղ ես եմ, եկեք ես կողմից անցնեմ, փողոցները մեկ հեսա կփոխի։ Բայց բոլորի քարտերը անցնում էր, իմը երևի թե չանցավ, չգիտեմ ինչի իմը չանցավ, բելգիական քարտ է օգտագործեցի, ինչևէ, ընկերներ ջան, բայց ստեղից պետք է երևի թե մի հատ, քանի որ երկար ենք մնալու, տեսնեմ էլ ինչքան ժամանակ կմնամ, մի հատ ավտոբուսի համար քարտ է, կարծեմ մամաս ունի, մամայիս քարտը վերցնեմ, բայց մոռացա, այսօր շատ համ պատրաստից դուրս եկա, հեսա այս փոխեց։